Այսօր կառավարության շենքի մոտ կանգնելը արգելված էր։ Ինչպես նշում էին ոստիկանները, նախարարները բողոքել են, որ նիստի ժամանակ ձայներ են լսվում։ Նախկինում բացօթյա առևտրով զբաղվողները այսօր կրկին ցանկանում էին բողոքի ակցիա անցկացնել կառավարության շենքի մոտ, սակայն դա նրանց չհաջողվեց, քանի որ տեղի ունեցավ քաշքշուկ ոստիկանների և խաղաղ ցուցարարների միջև։ Ոստիկանական բաժանմունք տարվեց Վարդգես Գասպարին, իսկ ցուցարարներից մի կնոջ և Անահիտ Բաղչյանի ինքնազգացողությունը վատացավ և ժամանեց շտապօգնություն։ Նշենք, որ ոստիկանները ավելի շատ էին, քան ցուցարարները, քաշքշեցին ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջանին և Արմեն Մարտիրոսյանին։ Զարուհի Փոստանջանն էլ նշեց, որ ոստիկանների գործողությունները իրենց մեջ պարունակում են հանցակազմ։ Տարբեր հոդվածներով այս մարդկանց կարելի է մեղադրանք առաջադրել և դատավճիռ կայացնել նրանց նկատմամբ։ Ազգային ժողովի պատգամավորներին լսեց նորընտիր մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը և արտահայտության նախարար Ժայր Թովմասյանը։ Նա խոստացավ, որ այդ հարցը անպայման կներկայացնի վարչապետին։ Սուսաննա Պողոսյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԵՊՖ։